մը մեր տորթը հետ տվեք, խնդրում ենք։ Խնդրում եմ ձեր տորթը։ Սկսենք դիմումից։ Այո, դիմումը։ Թերթերի քանակը մենք հենց ցանկանում ենք տեղում լրացնել։ Ուժեղ Հայաստանը կնիք չունի։ Ոչ։ Նաև կանոնադրությունն էլ կտրամադրենք։ Բաշիկի դրական ցուցակ։ Բոլոր էջերը ստորագրած եւ Բոլոր էջերը ստորագրված, կնքված, նոր դարաշրջան կուսակցություն։ Բայց բոլոր կուսակցությունները պիտի ստորագրեն։ Հենց այդպես էլ կա։ Հա, բայց ինչ է։ Որովհետեւ սա Ուժեղ Հայաստանինն է։ Հա, կլինի։ Սկսա։ Սա էլ ընդհանրականն է, այ առանձին առանձին եւ ընդհանուր։ Հա, դուք բերել եք նաև մինչև 1-ից մինչև 30։ Այո։ Հա։ Նաև համագումարի որոշումները։ Կանոնադրությունները։ Ուրեմն, եկեք այս փաստաթղթերը, խնդրեմ, կողք դնենք, սա ևս, արկղը կարող ենք արդեն։ Հա։ Սա ընդհանուր, չէ, սա էլ ընդհանուր չէ։ Ընդհանուրը սա է։ Ընդհանուրը, Սմբատյան ջան։ Այս կողք դնենք, հա, չխառնվի։ 199 թեկնածուներից բաղկացած։ Ճիշտ է, քանի թերթ էր։ Ընդհանուր առմամբ թերթի քանակը։ Չէ, չէ, դաշինքի ընտրական ցուցակ։ 12 թերթ։ Եկե դաշինքում ընդգրկված նախ ընտրական ցուցակ։ Անդորրագիր է։ Այստեղ էլ ավելացնենք։ Խնդրենք։ Երևի կարանք ստեղ ավելի դնենք։ Հա, օքեյ։ Ես խնդրեմ, այստեղ կնշեք, պարպիրով կարելի է թերթել։ Այս դուք պիտի նշեք։ Հա, ես ուղղակի ուզեցի, որ դուք վերահաստատեք, որ նշենք։ Եթե կարելի է, Մենք չկա մատ։ Հա, մերսի շատ։ Քանի սերկերով, բայց նկատի ունեք ընտրական ցուցակները դրան, թե Ամբողջական։ Ամբողջական 190, հա, ընդհանուր Այո։ հաշվել ենք, եթե կարելի է, մատիտով դնենք։ Հա, մատիտով դրեք։ Հա, 890 ճիշտ է։ Հա, նորմալ է, այդ այդպես կանոն, այդպես բաց է լինում։ Հա, կլոր թիվ էլ գրել ենք, մենք նախնական հաշվել ենք, այո։ Հա, մեկի մոտ դիպլոմ է, մեկի մոտ 3 Անձնագրերի հետ կապված էլ է լինում, նույնականացման քարտ եւ անձնագիր։ Մենք կարանք փոխանցենք նաև համագումարի որոշումները։ Առանձին ընտրական ցուցակների 3 հատ կար, չէ՞։ Այո, Այո։ առաջադրումները։ Իսկ քանի, իսկ կանոնադրությունները։ Այո, Ուժեղ Հայաստան, նոտարական վավերացմամբ։ Նոր դարաշրջան։ Հա։ Ինձ թվում է ուղղակի այդ պահին կարտրիջի խնդիրը հաղթահարվել է։ Կամ մեկը մյուսին հաջորդել է։ Իր մյուս գործընկերոջ։ Հա, կանոնադրությունները կա, հա։ Կանոնադրությունները մեկը նշած։ Հա, 37 թերթեր։ Համագումարների որոշում։ Այո, Այո։ Ուժեղ Հայաստանի։ Մի թերթ։ Կարծում եմ երկու օրինակից պետք է լինի։ Նոր դարաշրջանի Մեկը մեզ բավարար է։ եւ միավորված հայեր։ Հա, մեկը մեզ բավարար է։ Երեք թերթ։ Կարող ենք մի հատը հետ տալ։ Մենք սիրով կընդունենք։ Ոչ, ոչ, բավարար կա։ Երկուսն էլ երեքական է։ Նույնն է, 4 օրինակ, հա։ Ճիշտ եմ ասում։ Այո։ Դուք համոզված եք, ինչ լավ իրավաբան եք։ Մի բան մտածել եք, որ սենց եք ձեր ասել։ Կիսվեք մեր հետ։ Կիսվեք մեր հետ, ինչ եք արել։ Մենք մի հատ վերցնենք բոլոր դեպքում, եթե Շատ լավ։ Մենք մտածել ենք կարող է ըստ փաթեթների կազմենք երեք դաշինքներով։ Դուք մեկ եք։ Այլևս մեր համար մեկ եք։ Սուբյեկտը այո մեկն է։ Մշտապես գործող ղեկավար մարմինների որոշումները։ Հա, դրանց հետևում դրանք էին։ Չէ, սրանք բոլորը համագումար են։ Դա կմնա։ Հա։ Խորհրդի։ Խորհրդի։ Դրանք արդեն մեկն են։ Իրոք, այստեղ կա երկու հատ համագումարի։ Եվ խորհրդի։ Համագումարի, համագումարի։ Որովհետև համագումարի երկու օրինակ և խորհուրդն է։ Նոր դարաշրջան խորհուրդ։ Մի հատ է բավարար նոր դարաշրջանի խորհուրդ։ Եվ միավորված հայերի։ Հայաստանի խորհուրդ։ Եվ միավորված հայերի խորհուրդ։ Միավորված հայերի խորհուրդ։ Իսկ Ուժեղ Հայաստանի համագումարը փոխանցել ենք կարծես։ Խորհուրդ։ Սա խորհուրդ։ Մեկ վայրկյան։ Հեսա, խնդրեմ։ Հեսա համագումարն է։ Հա, հիմա Այս երկու հատը համագումարն է։ Այ հիմա ամեն ինչ եկավ իր տրամաբանական հանգրվանին։ Դե մենք հիմա չենք կարող սրանք նայել։ Այո։ Քանակային, դրա համար ուղղակի Ի դեպ մի բան, որ փորձել ենք օգտակար լինել հանձնաժողովում, մենք ըստ հերթականության ինչպես ցուցակում է, հենց այդպես էլ դասավորված։ Յուրաքանչյուրը նաև հենց 3 ամբողջ թիմով ուսումնասիրել ենք մանրակրկիտ կերպով, որը որ եղել է անձնագրային տվյալը համապատասխան տեղեկանքը մշտապես բնակվելու և միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու վերաբերյալ, հենց դրանով էլ պատճենը կցվում է։ Հասկանալի։ Առաջի հարցս, ես մինչև ինչ-որ մեկը կստորագրի, Տիկին Մելոյանը։ Ձեր դաշինքի անվանումը։ Լիազորված անձինք հանդես են գալու երեքով, Տիկին Մելոյանը, ես և մեր գործընկերը Էդուարդը Հովհաննիսյանը։ Մենք ում հետ ենք կապ հաստատում որպես ԿՀՀ, այս առաջի հարցը լիազորներից։ Երկրորդը, ում անունն ենք տալիս հրապարակային, ում տվյալները լիազորներից։ Կարող եք հիմա չպատասխանել, եթե դեռ Աշխատանքային կարգով կքննարկենք։ Հա։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասել, դա նա է, որ 5 քառակուսի մետրը գերազանցող վահանակների Այո, այո, նախապատրաստել վաղը մինչև ժամը 10:30։ Մենք նախապատրաստել ենք դա ևս։ Եվ մի կարևոր բան, որ էլի ուզում եմ ձեզ ասել, Միշտ է կարևոր։ Նա է, որ մենք Երևանի ընտրություններին այս փորձը ունեցանք և հիմա շարունակում ենք ԱԺ ընտրություններին, օգնել կուսակցություններին և դաշինքներին վստահված անձանց դասընթացները կազմակերպելու համար։ Մենք կատակ ունենք այսպիսի, ասում ենք, որ լավ կլինի բոլորը նույն ընտրական օրենսգիրքը սովորեն։ Եվ Շատ տեղին կատակ է, շնորհակալ եմ։ Այս անգամ ինչա մեր օգնությունը, կուսակցություններին և դաշինքներին առաջարկում ենք, եթե իրենք ուզում են, ներկայացնել դասընթացավարների թեկնածուներ, մինչև 5, բայց մինչև 10 էլ հանդուրժելի է, մեծ ուժերի համար, և մենք անցկացնելու ենք իրենց համար TOT, TOT-ից հետո անցկացնելու ենք ինչ-որ ֆիլտր, կոշտի բանկի նման բան, տալու ենք իրենց սերտիֆիկատ, և դրանից հետո իրենց հետ մենք ուղիղ շարունակում ենք աշխատել, իրենց դասախոսները, ճիշտ, որոնք լինելու են, շարունակելու են լինել իրենց կոորդինատորը, մոնիտորը, անհրաժեշտության դեպքում լսարանում ինքը հարցեր անելու, զանգելու իրան հարցնի, որովհետև վստահված անձինք էլ քվեարկության օրն են հարցեր ունենալու, զանգելու են իրեն հարցնեն, եւ որպեսզի ընդհանուր տեղեկությունը նույն աղբյուրից գա, տեղամասային կենտրոնների գործառույթների վերաբերյալ, դա մենք առաջարկում ենք բոլոր կուսակցություններին։ Եթե ցանկանում եք, ուզում եք, կարող եք ներկայացնել մինչև ամսի 25-ը ձեր դասախոսների տվյալները, կարող եք նկարել իմ օգնականի կոնտակտն է, ուղարկեք իրեն, բոլոր դասախոսների անձնագրերը, նրանց էլեկտրոնային հասցեները եւ հեռախոսի համարները։ Շնորհակալ ենք իհարկե։ Ձեր փաստաթղթերը կնայվեն, եթե ինչ-որ բան լինի, ձեր հետ կկապնվենք, ինչպես նախկինում ա եղել, կան փորձ ունեցողներ, աշխատանքային կարգով շատ հարցեր լուծվում են, եւ կարիք չի լինում, որ օրինակ տրամադրվի 48 ժամ եւ այլն, որպեսզի ինչ-որ պակաս բաներ լինի։ Լիահույս ենք իհարկե, որ ոչինչ պակաս չի լինի։ Եթե դուք հարցեր ունեք մեզ, սիրով Որպես այդպիսին հարց չունենք, իհարկե մեկ հանգամանք առիթից օգտվելով կցանկանանք նշել, ըստ էության երևի թե միակ քաղաքական ուժն է, որը համապատասխան փաստաթղթերը ներկայացնելու փուլին շատ կարճ ժամանակ նախորդած, այսպես ասած, տևողության պայմաններում ստիպված եղավ դաշինքի նույնիսկ անվանման փոփոխության հարցի առջև կանգնել, ելնելով նման ծայրահեղ հրատապությամբ։ Ըստ էության Վենետիկի հանձնաժողովի եւ նաեւ նույնիսկ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի լավագույն փորձին հակասող մոտեցմամբ ունեցանք իրավիճակ։ Իհարկե, դաշինքի անվանումը փոխեցինք եւ ինչևէ։ Թող լինի խոչընդոտը այս գործընթացի հենց նման ձևով, թեև դա էլ պետք է չլիներ։ Ինչևէ, շատ հաճելի էր, ձեզ շնորհակալություն։ Այսքան։ Կհեի կամաց կսովորեք, որ քաղաքական պոզիցիա մնաք։ Եվ մենք էլ իսկապես դա ուզում ենք։